այս صورتից պատիվ է ընձեռվել ծառայելու փորձեմ այն ինչ կա ներսումս կարճ համառոտ ձևով փոխանցեմ ձեզ բոլոր մարտիք երկրի վրա ապրող մենք բոլորս ծնված ենք արդեն երկրպագուներ ասված մեզ ստեղծելա որպես երկրպագուներ եւ ամեն մարտ ապրելով երկրպագումա ինչ որ մի բանի Ուո մང་ երկրպագում են իրենց ձևով, ինչ որ բաների կամ ինչ որ անձի, բայց երբ մարդ անանչեց եւ վերստին ծնվեց Հիսուսով, նրա երկրպագության կենտրոնը դառնում է միայն Աստված։ Մենք բոլորս այստեղ նստած Քրիստոսի եկեղեցու մասնիկն ենք ու երկրպագուններ ենք։ Ուզում եմ ասեմ, որ մեր ճշմարիտ երկրպագությունը երևում է մեր ապրած կյանքով։ Պարտադիր պայման չի, որ ամեն մեկս մյուսին ասենք, գիտես, ես ճշմարիտ երկրպագու եմ, ես կասեմ, որ դա երևում է մեր ապրած կյանքով։ Պարտադիր չի, որ մենք բարձր-բարձրացնենք մեր ձերքերը, բարձր երկենք կամ ը մի քանի երկ երկրպագությունից բարձր երկելով ցույց տանք ոմանց, որ մենք ճշմարիտ երկրպագուններ ենք։ Դա երևում է մեր ապրած կյանքով։ Մարտիկ նայում եմ ոչ թե մեր խոսքերին, այլ գործերին։ Ա, Ուզեմ ասեմ, որ մարգանց ցույց տանք մեր գործերը, ինչպես ասում է, որ ծառը կճանաչվի իր բտխից։ Մարգանց ցույց տանք մեր պատողները։ Մեր ճշմարիտ երկրպագությունը կճանաչվի միայն ու միայն մեր ճիշտ ապրած կյանքով։ Իսկ մեր երկրպագությունը առաստված պետք է լինի միայն հոգով եւ ճշմարտությամբ։ Առանց ուրիշ բաների, միայն հոգով եւ ճշմարտությամբ, անկախ այն բանից, թե ինչ է թելադրում իրավիճակները։ Կուզեմ ասեմ, որ ամեն իրավիճակում մենք պետք է երկրպագենք հոգով եւ ճշմարտությամբ։ И շատ հաճախ այդ իրավիճակները ոչ այդքան հաճելի են լինում մեզ, շատ անգամ ցավեցնում են մեզ։ Մենք ամենքս անցնում ենք դժվարին ու ցավոտ մի ժամանակ։ Մեր ընտանիքները, մեր երկիրը անցում է մի անապատով, այսպես կարելի ասել, որի ժամանակ ցույց տվեք, ասեմ, որ փորձվում է մեր ճշմարիտ երկրպագությունը մեր սրտի ճիշտ դիրքը առաստված ինչպես ենք մենք մեր խորը ցավի ժամանակ ինչպիսին է մեր սրտի դիրքը առաստված մեր նեղության ժամանակ ինչպիսին է մեր երկրպակությունը տարապանքի ժամանակ հարցեր որոնց մասին կարծում եմ առժի խորհել գիտենք շատ հեշտ է գալ տiroչ առաջ եւ սրտանս փարաբանել Սրտանց երկրպագել ու ասել, որ սիրում ենք քեզ, երբ որ ամեն բան շատ լավ է։ Իսկ կարող ենք անել նույնը սրտանց, երբ մեր շուրջը խավար է ու անորոշ։ Երբ փորձության ու տարապանքի մեջ ենք, երբ մեր երկիրը կարծես անցնում է անապատով։ Չէ՞ որ ցավի ու նեղվացության ժամանակ է, որ լեզուն խոսում է մեր սրտի ավելցուկից։ Էն իշքա որ մեր ներսում։ Կարող ենք ողնել մեր սրտի ճիշտ դիրքը, ու մեր ճշմարիտ երկրպագությունը առաստված։ Կարող ենք ասել, որ դու արթարես ամեն բանում, ինչ մեր հետ պատահում է, եւ ասել, որ անկախ ամեն բանից սրտանց սիրում ենք քեզ։ Ինչոր տեղ կարող ենք ասել, որ դժվար է կամ անհնար, բայց աստվածաշունչը մեզ փաստում է, որ հնարավոր է։ Կար հո բանունով մի արթար որ այնպեսի ցավի ու տառապանքի միջով անցավ, ողբերգության միջով անցավ, որ այստեղ նստածներից ոչ մեկ չի անցել։ Բայց չկորսրեց իր ճշմարիտ երկրպագությունը եւ իր սրտի ճիշտ դիրքը առաստված։ Եվ հոբի գիրքը առաջի գլուխ 20-ից 22 խոսքերը ասում է հետեւյալը։ Եվ հոբը վեր կացավ եւ պատարեց իր վերարկուն։ Սրանից առաջվա պատմությունը բոլորս գիտենք, ժամանակի առումով չկարթամ։ Գիտենք, ինչ էր պատահել Հոբին իր տանիկին, իր զավակներին կործնելուց, իր ամբողջ ունեցվածքը կործնելուց հետո ու էս խոսքը։ Եվ Հոբը վեր կացավ եւ պատարեց իր վերարկուն, եւ խոզեց իր գլուխը եւ ընկավ գետնի վրա եւ երկրպագություն արավ եւ ասեց. Մերք դուրս եկային մոր արգանդից եւ մերք պիտի դառնամ այնտեղ։ Տերը տվեց Տերնել առավ։ Տիրոջ անօրնյա լինի եւ խոսքը ասում է. այս ամենի մեջ Հոբը չմեղանչեց եւ Աստուն անզգամություն չարավ։ Ժամանակն է եկել, որ պեսի մենք հոգով եւ ճշմարտությունով երկրպագենք մեր Աստուն ցանկացած իրավիճակում։ Ոչ միայն ուրախ ու անհոգորերին, նաեւ ցավի ու տառապանքի մեջ։ Ասենք, որ դու ճշմարիտ ու արդար ահված ես։ Ասենք որ սիրում ենք իրեն անկախ ամեն բանից, որ մեր ոսը առանց պայմանի է։ Եվ կծրվի խավարը մեր շուրջը, ինչպես եղավ հոբի կյանքում։ Վերջի գլխում խոսքը ասումա որ ասված օրնեց հոբի ստացված կերկնակի եւ հոբի վերջը ավելի լավ եղավ, քան իր սկիզբը, եւ այդ ամենը եղավ հոբի ճիշտ երկրպակության Եվ իրա սրտի ճիշտ դիրքի շնորհիվ առաստված, որ Իրան աստուն չանիցեց իր դժվարության փորձության մեջ, ինչպես իրքիններն ասում, այլ իր սերտը ճիշտ պահեց։ Աստված մեզ ֆրկեց խավարի թակավորությունից միայն նրա համար, որ լավ օրերի, լավ ժամանակների մեջ սիրենք, օրտնենք, լսենք ու հնազանդվենք իրեն։ Աստված մեզ մեր կյանքից спаսում է չշմարիտ երկրպագություն անկամ նեղության մեջ, անկամ ցավի մեջ։ Եվ այստեղ կօգեմ հիշեցնել իմ շատ սիրելի խոսքերից մեկը, որը ասել է Վերապատվելի Հայ Կոսեփյանը, ով նահատակ եղավ Իրանում Հիսուսի համար։ Նա իր падգամներից մեկում մի խոսք է ասել, որ շատա դուրս եկել Որախությունը չի դրսևերվում միայն ծիծաղով, այլ այն խորը ներքին խաղաղություն է, անկամ հիվանդության անկողմն։ Սա է աստվածային ուրախությունը։ Գոհանանք ծիծագից ամեն պարագայում, տանք նրան արժանի վերաբերմունք։ Պահենք մեր սրտի դիրքն ու երկրպագությունը ճշմարիտ, նեղության ու տառապանքի մեջ։ Եվ կտեսնենք մեր կյանքում կրկնակի օրտություններ եւ հաղթանակներ, որ աստված պատրաստել է ինձ համար։ Եկեք կանգնենք ոտքի։